Մենք ռուս-ուկրաինական հակամարտությունից սխալ հետևություններ արեցինք, թույլ տվեցինք կոպիտ սխալ, ստրատեգիական սխալ։ Ես զարմանում եմ, որ կան մարդիկ, նաև ազգային ժողովի պատգամավորների մեջ, հատկապես նաև որոշ քաղաքագետներ, այնպես են խոսում, կարծեք, թե մենք հող չենք կորցրել։ Հիմա փնտրում են մարդու, խնդրեմ, թող բարձրացնեն այդ արձանագրությունը, որը կնքված է, ստորագրված է երկու պետությունների, կառավարությունների կնիքով և ստորագրությամբ, որ այդ հողատարածքները պատկանում են Հայաստանին։ Ոչ մի եվրոպական տերություն, ՆԱՏՕ-ի ոչ մի անդամ եվրոպական տերություն, Եվրոմիության ոչ մի անդամ երբեք ու երբեք չի դնելու սահմանային հարցերի լուծումը Հայաստանի օգտին։ Դա նրանց խնդիրը չէ, նրանց նպատակը չէ։ Միշելը ով է, որ մեր ճակատագիրը լուծի։ Այդ մյուս կինը, Եվրոպայի այդ կոմիսարը, ինչ են իրենցից ներկայացնում, դրանք են մեր հարցերը լուծողը, նույն գիշատիչներն են։ Որքան լավ կլիներ, եթե եվրոպական դիվանագիտությունը Հայաստանի տեղը չիմանար։